Sasi, որ ես ասեմ սուտ է, սուտ իմ թաճավորության կեսը տտամ նրան։ Կալիս է մի հովի, ասում է, թաճավոր նաղրած կենա, իմ հերը մի գարգանար ուներ, որ ես տեղից մեջնում էր, երկում աստղերը խանույն։ Կպատահի պատասխանում է թաճավորը, իմ պավն էր մի շիբուխ ուներ, մի ծերը բերանին էր դնում, մյուս ծերը մետնում արեդատից վարում, ստախոսը գլուխը թորելով դուրս է դնում, գալիս է մի դերձար, ասում է, կարիցակները դրաքեցին, երկինքը պատրվեց, գնացել են կարտավորում։ Կա լավ է արել, ասում են կարտավորը, բայց լավ չեի կարտավել, ես առավոտ են մի քիչ անգրել եկա։ Ներսը մտնում մի աղքատ գյուղացի կոտը, կռնատակին, դու ինչ ես ուզում, այ մարդ, հարցնում է թաթավորը, ինձ մի կոտ ոսկի ես պարկ, եկել եմ տանեմ, մի կոտ ոսկի, ծանմանում է թաճավորը, սուտ է Սասին, ես չես ոսկի չեմ պարտ, ես որ սուտ եմ ասում թաճավորությանը, եսը դուր չէ, ժշմանի տես, ասում է ոս, Կարթաց Անգելինա Բարսեղյանը։